չես նվիրում, հարաճանքներս ու բորնոցներս լսելուս նույնիս, ծանկություններիս լոգ մեկ անգամ, հեվետ ու հզոր կարողության տեղ, ու անհաղթելիան հայ բուրվական, ծավում եմ նորից մենակությունից, դուր ինձ գետ մեկը մեկ ռոպենական, բավական է որ ես վարմահանամ, ու ծանրը լսեմ շշուկ անգամ, հերիք է որ ես չհելակարվեմ, դաշան խոհերից հետ վերադառնամ, գոնե մեկ անգամ նրան գուրգուրել, ոյ մեջ պահեմ, գոնե մեկ անգամ ինչը խանգարեք, կարծես թե եկամ, արդյոք հավատամ, ուր ես զավակս ինձ պիտ պատատվիր, գոնե այս անգամ, կամ ինձ տարկես է, գոնե մեկ անգամ, թե ուս կարանամ, ուր ես զավակս ինձ պիտ պատատվիր, գոնե այս անգամ, կամ ինձ տարկես է, գոնե մեկ անգամ, ուս կարան։ Առանց հարցնելու տանում ես ինձնից, ու չես նվիրում հարաճանքներս ու որնոցներս լսելուս նույնից, ծանկություններից լոգ մեկ անգամ, հերը դու հսոս կարողության տեղ, ու անհաղթելիան հայ դուրվական, ծավում եմ նորից մենակությունից, դուր ինձ գետ մեկը մետրով են անգամ, բավական է որ ես արմահանամ, ու ձայնը լսեմ շշուկ անգամ, հերիք է որ ես չխելագարվեմ, դաշան խոհերի հետ վերադառնամ, գոնե մեկ անգամ նրան գուրգուրեմ, ու իմ մեջ պահեմ, գոնե մեկ անգամ ինչը խանգարեք, կարծես թե եկամ, արդյոք հավատամ, Tekus karana. Thank you.
ręką. Reporterem szynczan cel, łamne sel, edziel na stary cian. A w szosumem całą mu zarwaną, porterem za falbę. Bolor Mocnak, it's Nerim Departner. Bolor Yevki 4, Yevki 4, Dudu Bahar. And Junarim Regisseur. And Junarim Bolor Mocnak.